Խնդրեմ, այսօր մենք տեսնում ենք այդ ամենը։ Խնդրեմ, զորքը կուտակվել է ստեղ։ Դուրս գալ փողոց, դուրս գալ պայքարի։ Հանգիստ, չտրվեք ոստիկանական սադրանքներին։ Գնացեք սահմանը պահեք, գնացեք թուրքի դեմ կռիվ տվեք, Նիկոլի հրամանը կատարող խամաճիկներ, Նիկոլի տաք շորեր։ Հանգիստ, չտրվեք ոստիկանական սադրանքներին։ Հանգիստ, ցեղասպան Նիկոլի Ենիչեր ոստիկանության բռնություններով նկարահանեք։ Այո, խաղաղ ցույցի մասնակիցներին բռնի ուժով բերման են ենթարկում ցեղասպան Նիկոլի ոստիկանները։ Ամոթ, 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 Ich bin
Ինչ կարող ենք անել։